Հրապարակվել են Ադրբեջանի Զինուժի կողմից Շուշիի և Ստեփանակերտի հրետակացությունների հետևանքով ավերածությունների տեսագրություններ և լուսանկարներ։ Իշեցնենք, որ կեսօրից հետո Ադրբեջանի Զինուժը Սմերջ կայաններից հրետակոծել է Շուշին և Ստեփանակերտը։ Արցախի մայրաքաղաքում Ադրբեջանի թիրախումը հայտնվել ծննդատուն։ Հայաստանի ազգային ժողովում ընդունվել է օրենքի նախագիծ, որով նախատեսվում է Հայաստանում աշխարհազորի ստեղծում։ Կամավորական հիմունքներով հավաքվող այդ կազմավորումը պատերազմի ժամանակ անցնելու է զինված ուժերի ենթակայության տակ և համալրելու է բանակի շարքերը։ Պատերազմի առաջին օրերին նման օրենք ընդունվել է նաև Արցախի խորհրդարանում։ Ժամկետային զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից, վարժական հավաքներից կամ զորահավաքներից խուսափելը կպատժվի 6-ից 12 տարի ազատազրկմամբ, նախկինում նախատեսված 4-ից 8 տարվա փոխարեն։ Ազգային ժողովի կողմից այսօր ընդունված այս օրենքի նախագծի համաձայն պատերազմում հրամանը չկատարելու համար պատիժը 5-ից 15 տարվա ազատազրկումից կփոխվի 8-ից 15 տարվա ազատազրկման։ Ռազմական դրության պատերազմի ժամանակ կամ մարտական իրավիճակում կատարված դասալքությունը կպատժվի 8-ից 15 տարվա ազատազրկմամբ, նախկինում հաստատված 6-ից 12 տարվա փոխարեն։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ նախորդին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ Ռուսաստանի ղեկավարին առաջարկել է միասին կարգավորել Ղարաբաղյան հակամարտությունը։ Նա նաև Պուտինին ասել է, թե իբր հայկական կողմից մարտերին մասնակցում է ՊԿԿ-ի 2000 զինյալ։ Մինչ այս Կրեմլի խոսնակը հայտնել էր, որ Լեռնային Ղարաբաղում հակամարտության կարգավորման շուրջ բանակցություններին Թուրքիայի մասնակցության հարց Պուտինի հետ հեռախոսազրույցում չի քննարկվել։ Իրանի Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսից համակային ուժերի հրամանատար Մուհամեդ Փակփուրը այցելել է սահմանամերձ Արդեբիլի շրջան և հայտարարել է, որ Իրանը երբեք չի ընդունի իր սահմաններին որևէ աշխարհաքաղաքական փոփոխություն։ Կրեմլի խոսնակը մեկնաբանել է Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովի կոչը Ֆրանսիայի նախագահին։ Դմիտրի Պեսկովը ասել է, որ միայն երկրի նախագահը կարող է որոշել Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը, շրջանների ղեկավարները նման լիազորություններ չունեն։ Մինչ այս Կադիրովը Էմանուել Մակրոնին կոչ էր արել դադարեցնել հավատքի վրա հարձակումները։